կերամա մարացի ընկերության նորաբաց խանութսրա։ Ավելի քան 2000 քառակուսի մետր ընդարձակ տարածք հանգիստ և ճիշտ ընտրություն կատարելու համար։ Ութամյա աշխատանքային փորձ ձեր հարմարավետությունն ապահովելու համար։ Նոր, ավելի ընդարձակ, կերամա մարացի ամենամեծ խանութսրահը Դավիթ Անհախտի 6-ասեյում։ Օփոլը Էդ Յանին ինձ ուզում ես ասես, նեղացել եմ ես, հա? Օյ։ Հա։ Թելը մի բանը դու ես նեղանում, Սոն ջան։ Այր ուրիշ աղբերներ մենակ քո ձեր բարձրացնելու համար կկատար քիթդ կսավաղեր պատերին։ Գոր ես քեզ վերջի անգամ եմ զգուշացնում։ Դու իմ հետ տենց խոսալու իրավունք չունես։ Թողի չունեմ, է։ Ոնց որ մոռանում ես, հա, որ տենց գլխի թեր ունես, աղբեր ունես։ Եթե դու հաշվի չես առնում, է չի նշանակում, որ տենց է։ Ինչ հաշվի չեմ առնում։ Ինչ եմ արել, որ հաշվի չեմ առնում, հա։ Բայց երբ ես հաշվի առնում։ Ինքնագլուխ երբ ուզում, ինչ ուզում անում ես, հենա բոմժին է բերի խցկիր մեր տուն։ Պրոստը գիտես ինչ տիպի, տենց մի քիչ պետք է մտածել էլի, որ հերդ հարգանք պատիվ ունեցող մարդ է։ Տենց մի այսքան։ Անիմաստ է քեզ ինչ որ բան ասել։ Լուրջ։ Հեռու գնա ճանապարհից։ Սոնա աղջիկ, Ազիզ ջան, հիմա ուրեմն ուշադի լսի ես քեզ ինչ եմ ասում, ու վերջին անգամ։ Պապան ստեչի ու պատասխանատվությունն էլ իմ վրա։ Եթե ես հանգարց իմանամ, որ դու այդ բոմժի հետ ինչ-որ կապ ունես, զանգել ես իրան, կամ ինքը զանգել է քեզ, դու վերցրել ես հեռավսը։ Սոն ջան, ինձնից չնեղանաս։ Իմ մոտնես տպավորությունը, որ դու վախենում ես այդ տղայից։ Ես ես եմ վախում, բարո ասա աշխարհ գնա, չգիտեմ, շուռ արի էլի։ Ես այդ բոմժիդ ո՞նց է երևում է, որ աղբորդ լավ չես ճանաչում։ Ես էլ եմ հիմա այդ մտքին գալիս, գիտես։ Ինձ համար ցավալի է։ Բայց ես չեմ ուզում փոքր աղբորից սալի հաստապություն ապրեմ։ Ախի մեծը ով էր որ։ Էն Տիկոն, դու էդ քեզի վաբշե ինչ աղբեր։ Ուզես թե չէ։ Տիգրանը մեր աղբերն է եղել ու կմնա։ Եա։ Ինչքան էլ մենք դրա մասին չխոսանք, ավելին ասեմ, Տիգրանը միշտ էր papai ամենասիրելի տղեն եղել։ Լավ է։ Որ սիրելի տղեն լներ, չեր թողի որ ճաղերի հետը փդեր։ Ու ամենից դրա հետը չհամատես։ Չեմ էլ համեմատում։ Տիգրանը երբեք իմ հանդեպ իրան սենց չի պահել, ոնց որ դու հիմա։ Բայց ես քեզ արգելում եմ։ Արգելում եմ, լսում ես։ Ու եթե սենց շարունակես, ես կթողնեմ ու կգնամ տնից գոր։ Լավ, հիմա էլ անցանք շանտաժի, հա։ Ու՞ր ես եթալու որ։ Քեզանից որ հեռու։ Դու ոչ իմանը չես անի, է։
Եթե մետ բոմժի համար պատի աղբորը դեմ դուզգես գնա, այկ կեզի բան։ Ալո։ Երբ, բա աղբերը հիմա որտեղա։ Լավ, կզանգեմ։ Տղեկն էին։ Ենջա էլի Միշոյի հետ կապված որոշ բաներ են պարզել։ Ու ինչ են պարզել։ Դե նումերը շուտ են մահացել։ Երկու աղբեր են։ Են մի աղբերն էլ խաղամոլը։ Ու այդ մի աղբոր պատճառով ամբողջ ունեցվածքը ձեռներից առել են։ Պարտքերի պատճառով էլ այդ խաղամոլ աղբերը փախել են։ Այս մեկն էլ բոմժա դառել։ Ջահել առողջ տղա, ուժնել տղա։ Թող գնա աշխատել։ Ես սրան ինչ-որ մի տեղ տեսել եմ փող հավաքելուց։ Պրոստը որ չեմ սիրում բոմժերի դեմքին նայել, դրա համար չեմ հիշում կոնկրետ որտեղ եմ տեսել։ Չէ, կիսատա։ Ինչ նա կիսատա։ Ինֆորմացիան։ Ինձ էլի մանրամասներն են։ Լավ, դե մինչև գնաս գաս այդ մանրամասները կլինեն։ Զանգի Ալեքսին, տես ու գաղասել։ Լավ։ Մենակ թե հասցնենք։ Դեռ ժամանակ ունենք, մի մտածի կհասցնենք։ Մարիամ։ Ես ուր ես գնում։ Ինչ ես դուրս եկել։ Չպիտի դուրս գայի։ Դե, քեզ լավ չէիր զգում։ Հիմա լավ ես։ Մարիա, ես ինչ է արել։ Ես ուր էիր գնում, հա։ Ես կուր կարող էի գնալ։ Տուն։ Չէ, ոչ մի տեղը չես կարող գնալ։ Վայլ ինչ եք հարցնում։ Դուրս է եկել մի քիչ միջանցքով քայլելու։ Չեն ես բերխելորը ձերքներից ես ոնց որ գնում, հա։ Աչքիս խելքը կամած կամած տեղն է գալու։ Ես կարող է նորից հիշողությունը կորցրելը։ Ես ա կստուգենք։ Մարիամ, Մարիամ, ասում եմ, սպասի, Մարիամ, ես երկու օրը ինչ որ անընդհատ ասում էիր ազատս, այդ ազատը ով ա, հա։ Ես էլի մի քանի բան եմ ասել։ Մենակ ազատն ես հիշում ազի։ Ազատն իմ տղենը։ Թինա, ես բժիշկ չեմ, բայց ոնց որ տեսնում եմ, մեր բախտը լրիվ ա բերում։ Ասենք տղայի մահը իմանալուց հետո սրա խելքը լրիվ պետք ա հետ գնար, չէ։ Կամաց-կամաց խելքի ա գալիս, խելքը տեղն ա գալիս։ Ուշադիր կլինես։ Ինչ որ բան որ նկատես, լավ կամ վատ, կարևոր չի։ Ինձ տեղյակ պահի։ Թինա ջան, շատ ուրախ եմ, որ դու էլի սկսել ես ինձ վստահել։ Չեմ վստահ։ Ուղղակի ուրիշ տարբերակ չունեմ ազնիվ։ Ուղղակի կամ պիտի քեզ ընտրեմ, կամ Լիլիթին։ Դե ես էլ ինչպես ասում են,
ընտրում եմ չարյած փոքրագույնը։ Այսինքն քեզ։ Ես կան շնորհակալ։ Ես նշան հեռախոսս անջատվում, ես քեզ մուտքի մոտ կսպասեմ։ Լավ։ Ես եկել։ Ես քեզ ասել էի, որ գնալու տեղ չունեմ։ Բայց դու ոնց որ ասացներես, ես լուրջ չես ընդունում, չես հասկանում ինչ։ Հա, ինձ որ գնալու տեղ չունես, ուրեմն ես թե պիտի գաս, արա։ Դու ինձ ասացիր, որ կգաս, կխոսանք, կպայմանավորվենք։ Բայց խափեցիր։ Չի կարելի դենց։ Դու լավ գիտես, եթե ես ուզենամ, դու եվ աղի նման փողոցում կհայտնվես։ Արա հոգնած, դու ջոգում ես, բաբշե ինչ ես խոսում։ Թե նենց հետևից տես ընգե, բան ինչ որ չեմ ջոգում։ Լսի, բոմժիկ, վերջդ վատ ալնելու։ Ես քանից վատ իմ համար չի կարալնի։ Ուրեմը սենց, ինձ տունա պետք, թողա պետք, ու ավտերա պետք։ Լսի ուրեմը, նարա։ Եթե չես ուզում քո կամ քրոջը տանումը տամ, ուրեմն պետք է ասացներս շատ արագ անես։ Մի բան էլ ասեմ, ականջիդ օղ արա, էլի գոռ։ Ես իմ ծանոթներից մեկին նամակ եմ տվել։ Եթե հանկարծ իմ հետ մի բան նշեղավ, նամակը շատ շուտ կհասնի քո հայրիկին։ Նենց որ ապեր, շանսեր չունես։ Այլ դեն ետեմ։ Սել մի 10 անգամ արդեն հակել եմ։ Ման ջան, ես ինչ լավ գործ ես, ցավը տանեմ։ Սկեստապահարանս եմ թարմացնում, խանութներով պիտի գնամ։ Այս դեպքերի հետ կապված մամատների մոդայից հետ ա ընկել։ Ուշմ ոնց ժոգի, այդում ես խանութներով ֆրֆր ասա, ցավը տանեմ։ Այո, ճիշտ է այդպես։ Իսկ բանը, փողը հաշվից տես հանում, մամ ջան, թե։ Սարձոր մի ինքի, իմ մտքինը տասա։ Ինչ հոտարություն ունես, մամ։ Կարոչ ինձ մի քիչ փող ապել, ցավը տանեմ։ Այնպես չի, որ իմ հաշվին չկա, մամ ջան, կա։ Բայց որ խոշոր չափով հանում է, պապան խառնվում է, իրա սկսում է բզբզալ, ուշմ հավես չկա։ Այսինքն քեզ համ խոշոր գումար է պետք, համ էլ չես ուզում, որ պապան իմանա, հա՞։ Դա էլի տենց մի բան ցավը տանում։ Ինչի համար է քեզ այդ փողը պետք։ Մամ ջան, ինձ պետք չի, մեր տղեկից մեկին է պետք, ասենք Վաղտին էլ ինքն է, էլի ինձ պատժ կարա ցավը տանամ։ Ասենք ընկերություն կա, շրջապատ կա, ազար մի բան կա, ցավը տանամ։ Մենակ ախպերական չհարցնես, էլի ումա պետք ու ինչի համար։ Ինչի է քեզ թվում, որ ես քո ասածներին պիտի հավատամ, հմ։ Մամ ջան, որտեվ ես քեզ չհավատալու տեղ չեմ տվել։
Հիշում ես, որ ասիր գնանք երեխուց ազատվենք։ Կամաց։ Բովշմ, այդ ժամանակ ես քո թիկունքին կանգնեցի, ռիսկի գնացի, իսկ հիմա դու ինձ նեղացնում ես։ Ինչքան է պետք։ Բանը, մի 10,000 էլի։ 10,000 ինչ։ Յա, կանաչ, մամ ջան, դոլար։ Այդ փողը պարտքով ես տալիս, այ։ Յա, բանը վեր չեմ տալու, այդ ցավը տան։ Լավ, կմտածեմ։ Տեսնեմ, որտեղից կարող եմ այդ գումարը գտնել։ Այ մերն եմ ջան, իտ մեր ունեմ աշխարհը ջունի։ Քեզ, ավրի ցավը տանը։ Էլի անհասանելի է։ Սենց կանենք տղեկ։ Թող Վանուկ իմը մնա ստեղ, կարող է դեռ չի եկել։ Որ գա իմանանք։ Եղի ժեսը դու էլ գնանք ներսում պարզենք։ Եկելա թե չէ։ Լավ, կապի մեջ կլինենք։ Ստի ավտոն խոսալու բան կա։ Սպաստորեն իմ համար եք սենց հավաքվել, հա։ Գոնե ընկերոջդ կարա իր տեղյակ պահեր, որ հորս թաղման եմ գնում։ Էթիկայից զոհ գնալով կարար սպասեր գնայի գայ հետո։ Ոչ մի բանը չեն կարա, նստի ավտոն ասում եմ։ Ալեքսի։ Դուք լրիվ ցնդել եք։ Կիմ դու գոնե կարաս չէ հարգես հորս հիշատակը։ Ես հորդ հիշատակը հարգում եմ, բայց ես է խոսակցունա, որ հնարավոր չէ հետաձգել։ Չէ ասկացա, սրանք ստեղ են ջվորդումն են։ Ստեմիտը կանի, առակ։ Լավ կլիներ, որ դու քո ոտքով հանգիս նստեիր մեքենում։ Եթե մենք չորսով եկե հասնենք ստեղ, ուրեմն դու պետք է հասկանաս, որ ես ամեն ինչը շատ լուրջ է։ Էդ ինչ անհետաձգելի թեմա է։ Ինչ է եղել։ Եղել այն, որ այսօր հորը թաղմանը չես գնում։ Դուք լրիվ ցնդել եք, գժվել եք, հորս թաղմանն եմ գնում։ Ձեզ նշան։ Ինչ է եղել։ Շատ իմանա, որոշել եմ, որ դի չգնամ հորս թաղմանը։ Չի հասկացա։ Մենք էլ շատ բան չգիտենք ու չենք հասկանում, նշան։ Բայց վստահ եմ, որ այսօր կհասկանանք։ Կամ քո կամքով նստում ես ավտոն ու մերդ գալիս ես, կամ էլ… Կամ էլ ինչ, բան ունես ասելու ասա, ես հանելուկներ լուծելու ժամանակ չունեմ։ Սրան ավտոն նստացրեք։ Ալեքս… Չէ դուք լրիվ եք խելքներդ գցել։ Դուք ոչ մի բան էլ չեք անում, ինչև չիմանամ, թե ինչ ունեք, Ալեքսի դեմ, որ հոր մահն էլ հաշվի չեք առնում։ Հա, հոր մահը ընդհանրապես հաշվի չեմ առնում, նշան։ Քանի որ ազատից մայից հլը ուշքի չեմ եկել։ Ու լավ գիտեմ, որ ես ամենի չսրա կազմակերպացնա։ Ինչ? Գժվել է։ Սաղիտ պտի տանեն գժանոց, ես ինչ կապ ունեմ։ Անիմաստ է, Ալեքս, մենք ամեն ինչ գիտենք։ Ալեքսն ինչ կապ ունի ազատի մահվան հետ։ Մեծ ստեղ խոսալու թեմա չի։ Սրան ավտոն նստացրեք։ Արա ես բաբշե ձեր հետ ոչ միտեղ չեմ գալի։ Լրիվ եք գժվել, ցնտել եք, զառանցում եք։ Ձեզ նշան, ուշանում ենք, սրանք զառանցում են լրիվ։ Դորիստը ձեր զառանցում են լրիվ։ Ալեքսը կգա մեզ հետ։ Նշան, մեր մեքենայի հետևից եկեք, ուրիշ ելք չկա։ Սեթ, ես եմ բաննա, որ ինքն էլ պետք է իմանա։ Բայց կարա ինձ սպասենք, գնալ հորը թաղել գար նոր։ Բա որ չի գա։ Բանակացրեք, գնացինք։
Չէ, երեխուն տնից դուրս չանեք։ Չէ, ոչ մի բան չի եղել, ուղղակի չեմ ուզում այսօր տնից դուրս գա, այսօր վատ եղանակ է։ Չէ, շատ չեմ ուշանա։ Լավ։ Վախենում ես Հանեն ու… Հա, վախենում եմ, շատ եմ վախենում, Վիկա։ Ես առաջ այսքան վախկոտ չեմ եղել, ուղղակի երեխուց հետո շատ բան է փոխվել։ Միաց զանգի, տես ինչ եղավ, էլ չեմ դիմանում։ Իզա, ես էլ եմ անհանգիստ, բայց ինչ անեմ, չտեսար զանգեցի, չպատասխանեցին։ Չեմ ուզում ավելորդ լարվածություն ունցնեմ, կտեսնեն զանգել եմ, հետ կզանգեն։ Թողեք, արա թողեք, հո չեմ փախնելու, թող։ Ձյաձ նշան, ձյաձ նշան, ես ինչ եք անում, ձյաձ նշան, ձյաձ նշան, սենց մի վարվեք իմ հետ, են էլ սենց օրով, որ իմ համար շատ դժվար է։ Ես դեռ ոչինչ չեմ արել, Ալեքս, ինչ խնդիր կա, ես թույլ չտվեցի, որ քեզ տանեն, դու հիմա իմ մոտ ես, հիմա կգան, կխոսենք, ամեն ինչ կպարզենք, այն ինչ որ օդանավակայանում ասվեց, պատասխանը պահանջում։ Այդ ուռոդները ամեն ձևի էշություն կարան դուրս տան։ Հիմա կպարզեմ, եթե էշություն են դուրս տվել, իրանց էշության հետ կմնան այստեղ, իմ տղերքն արդեն հասնում են, իսկ եթե հանկարծ, ոնց որ դու ես ասում, այդ էշության մեջ մի տոկոս ճշմարտություն կա… Ոչ թե մի տոկոս, այլ 100%… Ես լրիվ աբսուրդի թատրոն է… Ինչ է իր ընդեղ ասում, Սետ, կբացատրես, կհիմնավորես… Նշան, ես տեղ հիմնավորելու համար չեմ եկել, եկել եմ ես անասունի հետևից… Քանի հորս հողին չեմ հանձնել, չեմ ուզում ձեռներս կեղտոտեմ, բայց անենց մի արա, որ այդ էլ հաշվի չառնեմ… Վերջ, Ալեքս… Սետ, ինչի ասեցիր, որ Ազատի մահը Ալեքսի ձեռքի գործն է։ Ձեզ նշան, ես կարա ամեն ինչ դուրս տա, դու պիտի սրան հավատաս։ Տարիստե թուլը, փոխելը։ Ձեզ նշան, նշան, այդ ճիշտ է, որ Տիգրանը ալկոհոլի հետ կապված խնդիրներ ա ունեցել։ Հա, բայց դու որտեղից գիտես, համ էլ դրա հետ ինչ կապ ունի։ Կապ ունի, այս սարիկան Տիգրանին Ազատի մոտ ուղարկելուց հատուկ ինչ-որ դեղի մեջ խմիչք կա խառնել։ Ալեքս, ես հա լրիվ ինձ կգժվստել, ես չգիտեմ ստե ինչ ա կատարվում, բայց չեմ հասկանում, քեն ուզում սաղիմ գլխին ջարդեն։ Վերջ դու կապիկություններից։ Ու Ալեքսը ինչի դիման բան պիտի աներ։ Հեսա մի անասունություն կասի։ Դու արիշտ եք ու… Չացե։ Մենք քեզ մի պայմանով ճիշտը կասենք, նշան, որ ես տականքին տասմես։ Եթե ձեր ասածի մեջ ճշմարտություն կա, հերթը ձեզ չի հասնի, Ալեքսին ես իմ ձեռով կվերացնեմ։ Ձյաձ նշան, լրի։ Նորից եմ ասում, ես քեզ ապացուցելու ոչ մի բան չունեմ։ Սխալվում ես, ցավոք սրտի, քո տղային ես եմ մեծացրել, իմ տղային դու, ու այդ փաստի հետ դու չես կարող հաշվի չնստել։ Ալեքսին չեմ հարցնում, քեզ եմ հարցնում, ինչի պիտի Ալեքսը նման բան աներ։ Իմ ես ներվեր չունեմ, խոսացեք, դուք պատմեք ինչ ա եղել։ Ոչ մի բան չի եղել, ես պրոստը չեմ հասկանում, խեն գլխի սարկում։ Ոչ մի բան չի եղել, հա, երեխեն էլ քոնն ա։ Ինչ երեխա։ Իզայի տղեն։ Մենակ չասես, հա, արա։ Ալեքս դնթը գոյություն ունի։ Չէ, իմ երեխեն չի, Ազատի երեխեն ա։ Ես քո քրոջ աղջկան խայտառակությունից փրկելու համար երեխուն հերություն եմ արել, դրա համար եմ մեղավոր, դրա համար եմ մեղավոր։ Իրոպե, ուզում եք ասել, որ Ազատի ու Իզայի մեջ սիրայի կապ ա եղել, ու Ալեքսն էլ օգտվելով այդ հանգամանքից
Տիգրանի միջոցով ազատից վրեժա լուծել? Հա։ Ինչ հեքիաթներ եք հորինում։ Ու էլ այդ հեքիաթներին էլ հավատում եք։ Ես ասա սրան կմորթ եմ, արա։ Արիստացի, թողը։ Արիստացի, ծածը տեչի։ Իզան տեսելա, թե ոնց էս դերի հետ ալկոհոլ խառնում։ Ու այդ խեղճ երեխուն երկու տարի վախերի մեջ է սպահել։ Երկրորդ անգամ չեմ պատրաստվում նույն հարցը տալ։ Դուք տենց բան ես արել։ Չէ, ձյաս նշան։ Արեք սերը։ Ուր եք տանում։ Ես հորս թաղմանը պտի գնամ, ուր եք տանում։ Նշան մի ռոպես ես չեղավ, ասատող հետ բերեն դրան։ Այդ տականքի հարցերը ես պիտի լուծեմ իմ ձեռով։ Ինչքան էլ տարօրինակ է, ես այն դեպքն եմ, երբ մեր շահերը համընկնում են։ Տիգրանը նստած է, ու այդ սրիկան մեզ դեռ շատ է պետք։ Ուր տարան տեղեկտ Ալեքսին նշան։ Խելքի վերելու։ Նշան սենց հաստատ չի կարա լինի։ Արեք սենց պայմանավորում ենք, էլ չենք շարունակում։ Մինչև առավոտ Ալեքսը կմնա ինձ մոտ, մենք պիտի մտածենք։ Այդ ժամանակը մեզ բոլորիս է պետք։ Բայց մինչև առավոտ։ Առավոտ, այդ թուլին ինձ ես տալու։ Այդ թուլին մեզ դեռ շատ է պետք։ Մի մոռացի, Տիգրանը բան տուն։ Սայդ, մենք բոլորս էլ տակացած ենք։ Սենց երևի ավելի ճիշտ է։ Նշանը ավելի սառն է դատում։ Այսքանից հետո էլ ինչ ճիշտ եղիշ։ Այս ամբողջի մեջ էլ ճիշտ բան չկա։ Ասիկ։ Ալո։ Հա, որտեղ։ Ինչ աղել, Վիկա։ Հիմա գալիս եք։ Լավ։ Ալեքսին չեն թողե, որ գնա։ Հիմա որտեղ է։ Նշանի մոտ։ Նշանի մոտ։ Ավել ոչինչ չասեց։ Էլ ինչ ասի, արդեն հիմա բոլորի համար ամեն ինչ պարզ է։ Իզա, այս են հարցնա, որ բոլորը պիտի իմանան։ Ես արդեն առել եմ տոմսերը։ Ինչ տոմս։ Դու վաղը Մոսկվա ես մեկնում։ Ուժումդ կիսատ էիր թողել։ Ես բժշկիդ հետ խոսացել եմ արդեն։ Ձերք ես առնում։ Ով ա քեզ իրավունք տվել իմ փոխարեն որոշումներ կայացնել։ Ես իմ տանից ոչ մի տեղ չեմ գնա։ Դու քո տանից ոչ մի տեղ չես գնում, դու ուղղակի գնում ես բժումը շարունակելու։ Ուզում ես, որ սեթից հեռու լինեմ, չէ՞։ Դու արդեն սենց թեն ես սետից հեռու ես։ Չեմ ուզում հիշացնեմ, թե սետը ինչ էր ասում քեզ։ Սետը ինձ ատում է, ու ամբողջ է խելագարի պատճառով։ Չէ, քո, մենակ քո պատճառով։ Տղամարդիկ չեն սիրում արժանապատվություն չունեցող կանանց։ Չհամարձակվես։ Դե եթե արժանապատվություն ունես, ուրեմն հանգիստ կթողես սետին, ու հեռու կմնա սետից էլ, Մայամից էլ։ Այստեղ մնալով արդեն ոչինչ չես փոխի։ Կգնաս, բուժումդ կշարունակես, մի քիչ նյարդի հետ կհանգստացնես, հետո եթե ուզում ես հետ կգաս։ Ուզում ես հետ կգամ։ Դու պիտի հասկանաս, որ սա վերջն է։ Հույսով ապրելը իզուր է, թե մի օր սա քո մոտ կգա։ Սարը, դու առաջ ուրիշ էիր։ Ով այդքան համարձակություն ուներ, քեզ մի թթու բառ ասեր։
բոլորը բակում, դպրոցում, բոլորը անգամ տղաները քեզանից վախենում էին։ Չէին վախում, հարգում էին։ Հա, նաև հարգում էլ էին։ Դու հեղինակություն էիր, հասկանում ես։ Իսկ հիմա ինչ ես դարել։ Ոնց էր խոսում հետդ սեթը։ Ու դու թույլ էիր տալիս։ Ուր առաջվա զառան։ Ես ուզում եմ իմ առաջվա քրոջը տեսնել, որ ոչ մեկին թույլ չէր տա, որ իրան վիրավորեն։ Ես հոգնել եմ, շատ եմ հոգնել։ Ամեն ինչ լավ կլինի քո հետ։ Այդ երբ Ֆանիսա նշանը իմ բարեկամը դարձել, չպետք է թողնեի, որ տաներ դրան։ Այդ չթողնեիր, ինչ պետք անեիր, դա իր սպանեիր։ Չէր բացառվում, եղիշ, դրան հասնում ա։ Դե հասնելը հասնում ա, բայց դու էլ լավ հասկացար, որ էդի հելը քեզ պետք ա, դրա համար էլ թողեցիր, որ նշանը տանի, որ չսատկացնես։ Ձյացեք, նշանը Ալեքսի միջոցով ուզում ա Տիգրանին դուրս անի, իսկ դու ինչ պլաններ ունես Տիգրանի հետ կապված։ Չգիտեմ տղեկ, ես հիմա ոչ մի բան չգիտեմ։ Լավ, հանգստացի, այսօր արդեն շատ եղավ, վաղը առավոտը թարմ ուղևով կորոշենք, թե ինչ անենք։ Այժմին ինչ ես եկել։ Մենք պիտի խոսենք։ Արնակ մաման հիմա քնած է, չեմ ուզի, որ արթնացնենք։ Քանի օր է զանգում եմ, չես պատասխանում։ Դե հա, որովհետև գիտեմ արդեն ինչ ես ասելու։ Այսինքն դու վերջնական որոշումը կայացրել ես արդեն։ Հա։ Ասի դու գիտես, ես քեզ ոնց եմ սիրում ու ինչի եմ պատրաստանում քեզ։ Արնակ պետք չի։ Թող խոսեմ, որովհետև սա վերջին անգամն է։ Վերջին։ Հա, վերջին, եթե իհարկե դու տենց ուզես։ Արնակ, մի անգամից ասա ինչ պետք է ասես ու գնա։ Աստիկ, դու գիտես, որ ես քո համար եմ եկել Հայաստան ու գալուց վստահի, որ դու էլ ինձ ես սիրում, ուղղակի չես ուզում ընդունել, բայց հիմա հասկանում եմ, որ սխալվում էի, որովհետև երբ մարդ սիրում ա, չի կարող հրաժարվել իր սիրած մարդուց։ Ես դրան չեմ ուզում հավատամ ու դրա համար կսպասեմ մինչև առավոտ։ Ես առավոտյան մեկնում եմ։ Նորից գնում ես։ Հա, թռիչքին Նինա։ Բայց եթե դու չուզես, ես չեմ գնա։ Եթե դու զգաս, որ ինձ սիրում ես, եթե հասկանաս, որ պետք եմ քեզ, ես կշպրտեմ տոմսը։ Ես կդառնամ աշխարհի ամենաերջանիկ մարդը։ Իսկ եթե գտնես, որ ես քեզ պետք չեմ, ես կգնամ միշտ։ Արնակի, ես խնդրում եմ, հիմա մի խոսի, ոչինչ մի ասա։ Դու մինչև առավոտ ժամանակ ունես մտածելու։ Մենակ թե հիշի, որ ես քեզ շատ եմ սիրում։ Դու մի զանգով ինձ կարող ես աշխարհի ամենաերջանիկ մարդը սարքել։ Ես քեզ սիրում եմ։ Nişan?
դու չես գնացել։ Պապես չես հետ եկել։ Դեն ստացվեց։ Ու էլ ոչ մի հարց։ Ոչ իման չեմ ուզում լսել։ Լավ, լավ նշան, ոչ մի հարց չենք տա։ Ես գնացի քնեմ։ Ես էլ եմ գալիս։ Ես ինչի՞ եմ հետ եկել։ Չտեսար նոր ես էլ զարմացա։ Երևի գործեր ունի։ Բայց չէ, հանդրամադ իրեր։ Գնամ տեսնեմ ինչ կարող եմ իմանալ։ Լավ, դու մնաս տեղ։ Մի խոսի, ոչինչ մի ասա։ Դու մինչև առավոտ ժամանակ ունես մտածելու։ Մենակ թե հիշի, որ ես քեզ շատ եմ սիրում, ու դու մի զանգով ինձ կարող ես աշխարհի ամենաերջանիկ մարդը սարքել։ Ես քեզ սիրում եմ։ Somebody else.